Սելեորսադիտողներ, ուղի եթերում շարունակում ենք մեր աշխատանքը, ողջույն Արցախ նախագիծն է եթերում, ձեզ հետ են Գայանեն եւ Աշոտը։ Հարցազրույցի տաղավարում հյուրընկալել են քիմիայի եւ կենսաբանության ուսուցչուհի Քրիստինե Դանիելյանին։ Նա ապրում է Ստեփանակերտում, դասավանդում Ասկերանի շրջանի երկու համայնքներում՝ Լուսաձորում եւ Բերքաձորում։ Նախ ուզում ենք շնորհավորել ձեզ միամսեկի կապակցությամբ եւ լավագույնը մաղթել ձեզ։ Շնորհակալություն, ես նույնպես շնորհավորում եմ Արցախի հերոստատեսությունում աշխատող բոլոր մեր հայ աղջիկներին այս գեղեցիկ գարանային տոների կապակցությամբ։ Շնորհակալություն, Տիկին Քրիստինե, ինչպես եք հասնում դասավանդել երկու համայնքներում, դժվար չէ։ Դե, ոչ դժվար չէ, քանի որ ես շատ եմ սիրում իմ աշխատանքը եւ երկարատև տարիներ աշխատելով ես կարելի ասել ձանձրացա եւ թեպետ մայրաքաղաքում չկա աշխատատեղ եւ ես ստիպված եմ աշխատանքս այո աշխատել շրջաններում, սակայն դա կատարում եմ մեծ սիրով, քանի որ մի օր մի դպրոցն եմ գնում, մյուս օրը մի դպրոցը, եւ ոչ միայն ես, այլ նաեւ մայրաքաղաքից շատ ուսուցիչներ, կոլեգաներ կան, որ միասին գնում եւ սիրով աշխատում ենք։ Տիկին Քրիստինե, ինչքանով մենք ձեզ ճանաչում ենք, դուք շատ ակտիվ եք եւ փոփոխություններ սիրող մարդ եք, ինչպես եք գտնում միշտ նորը եւ նորի հետեւից այդ գնալու ցանկությունը։ Ճիշտն ասած, որպես կենսաբանության ուսուցչուհի, իրոք կյանքը գոյության պայքար է եւ կյանքում հաղթում է այն կենդանի օրգանիզմը, ով ավելի բնական ընտրությանը ավելի լավ է հարմարվում, եւ եթե փորձում ես երիտասարդ մնալ եւ այսպես ասած ճակերտավորություն հնանալ, պետք է մենք նույնպես հարմարվենք փոփոխություններին, սակայն օգտագործենք միայն դրանցից քաղելով միայն լավագույն փոփոխություններ, որպեսզի մատաղ սերնդի հետ աշխատել ավելի հեշտ լինի, կարողանանք հասկանալ նրանց պահանջմունքները եւ ճիշտ կարողանանք եւ նրանց հետ աշխատել։ Որքանով կրկնում եմ, որքանով որ ճանաչում եք դուք, չեք սիրում անտարբերությունը 21-րդ դարի չարիքներից մեկ, ամենամեծ չարիքներից մեկը։ Ճիշտ է, իրոք իմ տեսակով ես մերժում եմ անտարբերությունը։ Եթե անտարբերությունը չլինի, իրոք անտարբերությունը հենց այս չարիքների ծնունդն է։ Եթե անտարբերություն չլինի, պատերազմներ չեն լինի, մարդիկ մեկը մյուսին ավելի կարեկից կլինեն եւ ավելի այդ հումանիտար աշխատանքը ոչ միայն ձևական, այլ իրոք իրական բնույթ կկրի եւ մարդիկ ավելի երջանիկ կլինեն մեկը մյուսին օգնելով։ Իսկ ինչպես առհասարակ պայքարել անտարբերության դեմ, երբ որ օրինակ նկատում ես, որ խոսքը կոնկրետ, եթե մեզ չասենք, այլ մեր շրջապատում կան մարդիկ, ովքեր ու մոտ այդ անտարբերությունը մի քիչ մոդայիկ է դառնում, ինչպես պայքարել։ Ցավ չեն շրջապատում։ Ես բնավորությամբ մարդամոտ եմ շփվող, սակայն ես եթե նկատել եմ, որ տվյալ մարդը անտարբեր է, ես ընդհանրապես չի սիրում շփվել ոչ միայն բնույթով, այլ ինքը իրեն բարձր է դասում, ես նման մարդկանցից փորձում եմ խուսափել, բայց եթե նկատում եմ, որ դա ոչ թե գիտակցաբար անտարբերություն է, այլ այդ տվյալ անձը չի հասկանում, որ ինքը կարելի է շտկել, ես փորձում եմ առաջին քայլը կատարել եւ ոչ միայն ինձնից փոքրերին, երիտասարդերինի հետ, այլ նաեւ մեծերի հետ ես առաջին քայլն եմ անում, խոսում եմ, շփվում եմ եւ իմ մոտ ստացվում է, որ այդ կոտրեմ այդ անտարբերությունը։ Կարծում եմ այդ անտարբերություն ասված, անտարբերություն գաղափարը կարող է լինել ամենա փոքրիկ ինչ որ այսպես ասած գետի մեջ, օրինակ, երբ որ դու տեսնում ես առավոտը արդեն լուսավոր է, արևը շողում է, ծաղիկները ծաղկում են, գառնան, բույրը կա եւ դու այդ ամենին ուշադրություն չես դարձնում, դա արդեն անտարբերություն է։ Խոսքը ոչ միայն մարդկանց արարքների մասին չէ, այլ պետք է միշտ լինի նկատմամբ ուշադիր։ Օրինակ, շատ հաճախ մեր դպրոցը փոքր է, բայց շատ լուսավոր, երբ հաճախ աշակերտները ասենց հոգնած, կարծես պարկած են նստարանները, ես նրանց ասում եմ՝ նայեք պատուհանից դուրս, այո, գարնանային գեղեցիկ օր է, դայլայլում են թռչունները եւ աշխարհը, կյանքը երում է, դուք երիտասարդ եք, ինչու եք, ես փորձում եմ նրանց մի քիչ վիզլիցք եմ կատարում, չնայած դա իմ դասի մեջ չկա, բայց առաքելությունը հենց այդպիսին է, որ ոչ միայն դասագրքային գիտելիքներ փոխանցեն, այլ նաև երեխայի այսպես ընդհանուր զարգացվածությանը ազդեն։ Այո։ Իսկ այդ անմիջականությունը օգնում է աշխարհաճանաչողությանը։ Այո, իհարկե։ Կատարյալ մարդ չկա եւ մարդ պետք է ամեն օր փորձի ինքը բացահայտի
իր եթե մարդ ուզում է աճի, անձնային աճ ունենա, ինքը պետք է նախ սկզբից հասկանա իր ներսում թերի կողմերը եւ ինքը այդ աշխարհաճողության հենց ճանապարհը սկսի այդտեղից եւ ես երբ օրվա մեջ մենք շփվելով 10-12 մանկավարժների հետ, երբ ոչ իմ մասնագիտական մեկ այլ առարկայից որևէ հարց է առաջանում, մանկան նման հետաքրքրասեր եմ, սիրում եմ շուտ բացահայտել, որպեսզի մի բան ավել սովորեմ, այո, եւ դուն դառնալիս մի գիտելիք ես։ Օրինակ մենք ակամայից այդպես ստացվեց, որ մենք անտարբերության վրա այսպես կենտրոնացանք, բայց եւս մեկ հարց, քանի որ հոկեբալի հետ ենք զրուցում, դե մանկավարժությունն էլ։ Այո, դուք ամենօրյա շփում ունեք նոր սերնդի հետ, մտած սերնդի հետ, ի՞նչ եք մտածում նոր սերունդ այդ անտարբերության ցավով տարապելու է ապագայում թե ոչ։ Տարապելու է այնքանով, քանի որ նրանք այդ սմարթֆոնների, պլանշետների մեջ ավելի մեծ հետաքրքրություն են տեսնում, այ հենց դրանից բխելով է ուսուցչի դինակության նվազեցումը, նույնպես դրանից եմ ես կարծում, որ կախված է, որովհետև աշակերտները իրար հետ չեն շփվում, դպրոցում գնում իրար վրա սկսում նամակ են գրում կամ դասի տեղ են հարցնում, բայց կարելի է դա սովորական բնական շփումներով կատարել։ Ինքնըստինքյան է դառնում այդ գալիս։ Այո, զարգանում ենք դարին համահունչ, սակայն որոշակի չարիքներից անմասն ենք մնում։ Այո։ Եվ Տիկին Քրիստինե, մենք գիտենք, որ ձեր ամուսինը հայ առաքելական եկեղեցու սպասավոր է, հոգևորականի կին լինելը դժվար է։ Սկզբից դժվար էր, որովհետև ես Դարվինի էվոլյուցիա, այսպես Դարվինի վկայելի, Դարվինի էվոլյուցիան տեսության քաջատեղյակ լինելով, ես սկզբից ինքը առաքելական եկեղեցու սպասավոր, մենք սկզբից այ մեր հանդիպումները բախումներ էին այսպես լինում, եւ ես ուրախ եմ, Փարքասո, գոհ շնորհակալ եմ, որ ժամանակին կատարեցի ճիշտ ընտրություն եւ իմ կողքին ընտրեցի այնպիսի քրիստոնյա երիտասարդի, որի հետ կարողացել եմ գեղեցիկ ընտանիք կազմել եւ որը օգնում է ինձ ավելի գեղեցիկ իմ երազած հայկական այդ ընտանիքը, ինչ կոնկրետ ինչ հարցերում, որ ինչպես այս այս այն ասեմ, որ ես ուսանող տարիներին, երբ ես այս հենց մեծ ոգևորվածությամբ սովորում էի որոշիչ դառնամ, նա Արամայի Սահակյանի բանասացին հենց գրում էր ու գրում ապագա ուսուցչուհի կնոջս, ասենք ապագա թիվ էր գրում, որ ասենք ինձ ոգևորում էր, որ ինքը նույնպես խրախուսում է եւ իհարկե, լրիվ միակարծիք լինել չենք կարող, սակայն մենք կարողանում ենք Աստծո սիրով իրար հետ միևնույն հարկի տակ ապրել եւ իհարկե ընտանիքը պահպանել։ Այո, 10 պատվիրաններ Աստծո պահել։ Կարողանում ենք բոլոր մարդիկ էլ ցավոք սխալական են, մեղավոր են, հենց պահքի շրջան է, ճիշտ ասած փորձում ենք անմաս մնալ, սակայն չի լրիվությամբ չի ստացվում, սակայն ելի եմ ասում, եթե մարդ գիտակցում է իր սխալը եւ փորձում են կրկին անգամ այն թույլ չտալ, արդեն դա հաջողություն է։ Տիկին Քրիստինե, դուք առհասարակ հաճախակ եք լինում այսպես ուղիղ եթերում հարցազրույցների մասնակից, ոչ։ Շատ եւ հույս ունեմ, որ դուք շատ չեք ուզվում, չէ՞ մեզ հետ, որովհետեւ հիմա ուզում ենք այնպիսի հարցերի անդրադառնալ, որի ժամանակ պետք է այդ հուզմունքը եթերային դնել մի կողմ եւ փորձել ավելի անկեղծ եւ ազատ լինել։ Օրինակ ասում են կինը ամենաթույլն է, երբ սիրում է, բայց ամենաուժեղն է, երբ որ սիրված է լինում։ Համամիտ եք։ Հաճելի է սիրված լինել, կարծես մենք ինչ որ աշխատում ենք սիրված լինելու համար։ Ես կասեի տղամարդն էլ, տղամարդու համար էլ է հաճելի, երբ որ նա սիրված է լինում։ Սակայն ես համակարծիկ չեմ, որ ես եթե սիրում եմ իմ երեխաներին, իմ ամուսնուն, թույլ է յակեմ, ընդհակառակը, չէ՞ որ մենք պարտավոր ենք մեր նրանց համար ու վարձենք այդ տղամարդը։ Կա հակակարծիկ, ասում են, երբ որ սիրում ես, երբ որ բաց ես լինում, այո, ավելի խոցելի ես լինում։ Ճիշտ է դա արդյոք։ Ես կարծում եմ, որ հայ կինը իր սիրած էյակի եւ զավակների համար, չգիտեմ, դասանից էլ ավելի ուժեղ կարող է գտնվել։ Կամ էլ պետք է ասել, որ այսպես է ստացվում, որ ես իմ հարցին ես էլ եմ պատասխանում, ասում եմ, որ ես էլ պատասխանած լինեմ, կամ էլ պետք է այնպիսի մարդու սիրը հարված լինես, որ դու իր այդ խոցելիությունը չլինի եւ այսինքն չշահագործվես։ Շատ լավ, հիմա մենք սիրված լինես ու գնահատված։ Հիմա մենք մի փոքր ընդմիջում ենք մեր զրույցը, կլսենք վայելեն գեղեցիկ երաժշտություն, որից հետո կշարունակենք եւս մի քանի հարցեր ձեզ հետ քննարկել։ Համամիտ եք։ Համամիտ։
Կընտրեմ երաժշտական տեսահոլովակ մեր եթերում, վայելեք։ Եվ այսպես էլ հեռուստադիտողներ, շարունակում ենք զրուցել մանկավարժ Քրիստինե Դանելյանի հետ։ Եվ Տիկին Դանելյան, ասում են, որ կանայք ավելի լավ մանկավարժ են, քան տղամարդիկ, քանի որ ի վերուս նրանց է տրված երեխաներ ծնելու, կրթելու, դաստիարակելու այդ առաքելությունը, ճիշտ է։ Այո, Գանը, դու օգտվիր քո այդ մեկ ամսյա բոնուսից և տղամարդկանց հակա ինչքան հարցեր ունես, կանանց կարող ես ուղել։ Կինը ի վերուս ստեղծված է մայրանալու համար, ընդհակառակը ես կարծում եմ, որ մայր կինը ավելի թույլ այ դասավանդման պրոցեսում կարող է ավելի թույլ է, քան տղամարդուսիցը, սակայն իմ կարծիքով հիմա մեր հանրապետությունում այնպիսի այո, հիմնականում կանանք են աշխատավարձը տղամարդու համար չի բավարարի, որպեսզի նա ընտանիքը կարողանա լիարժեք ապահովել սոցիալ։ Հրաշալի պատասխան, շնորհակալ եմ։ Բայց ես կուրսեցի ուրեմն տղակա, որ շատ լավ ուսուցիչ է եւ մեծ հերինակություն է վայելում։ Մի փոքր էլ խոսենք աշակերտ դպրոց, ուսուցիչ աշակերտ այս փոխհարաբերություններից, կարծես սրանք էլ ժամանակի ընթացքում փոխվել են, ինչ կասեք։ Ժամանակի հիմա դրանք փոխվել են, էլ եմ ասում, միգուցե կրկնվեմ, սակայն դրանք իմ կարծիքով զուտ տեխնոլոգիական այս նվաճումների հետ եմ կապում ես այդ փոփոխությունները։ Մեր ժամանակ, երբ հետպատերազմյան տարիներ էին, մենք փորձում էինք միակ լուսավոր կետը տեսնել գրքի դպրոցի մեջ, սակայն հիմա աշակերտը հեշտությամբ կարողանում է իրեն հետաքրքրող յուրաքանչյուր նյութ, տեսահոլովակ, չգիտեմ, գտնել համացանցում, դրա համար էլ կարծես նա այդքան չի կարևորում ուսուցչի դերը, սակայն… Այսինքն հեռացել են միմյանցից, սա է պատճառը։ Օրինակ, եթե կարելի է որևէ կայքով գտնել այդ հետաքրքրող նյութը եւ ավելի ծավալուն, դրա համար աշակերտը մտածում է, որ միգուցե այսպես էլ կա, որ աշակերտը ամաչում է կարծես հարցնել, այո, դիմել, բայց ես նրանց խնդրում եւ հորդորում եմ, որ ես նույնիսկ ասում եմ, որ եթե ես սխալվեմ, այդ հարցի պատասխանը չիմանամ, միևնույն է, երկուս էլ ազնական աչք ունենանք, ավելի լավ է դիմել եւ ստանալ այդ հարցի պատասխանը։ Իսկ նորմալ է ծնողների ներգրավվածությունը ուսումնական պրոցեսին, ինչպես հիմա դուք այդ ամենին ինչպեսի գնահատական եք տալիս, որովհետև պետք է խոստովանենք, չէ, որ ծնողների ներգրավվածությունը մի քիչ ավելի այսպես բարձրացել է այդ աստիճանը, քան թե տարիներ առաջ, խոսքը ուսումնական պրոցեսին է, որ ես շատ ես մեծ տեղ եմ տալիս, որ ծնողը հետաքրքրվի եւ ինքը իրոք ինքը հետաքրքրվի իր երեխայով, աշակերտով։ Այո, հիմա շատ այ հիմա տարածված է, որ շատ ծնողներ զբաղվածության պատճառով իրենց երեխաներին կրկնուսույցի կողք մոդելուղարկում, այո, եւ այնպես է ստացվում, որ օրվա վերջում ծնողը ընդամենը հարցում է՝ դասեր պատրաստել ես եւ վստահելով, այո, սակայն չգիտեմ, ես լինելով իմ որդու ուսուցիչը, երբ նա սովորում է դասը այլ առարկայից, իմ կարծիքով նա հրաշալի պատրաստվել է, իսկ երբ իմ դասն է պատասխանում, ինչ-որ թերացում կա, որտեվ չէ, որ ես այդ դասի հեղինակն եմ եւ պահանջատերը, այո, դրա համար նրան այդքան արդեն որպես ուսուցիչ է մնացում եւ ոչ թե ծնող։ Իսկ երեխայի մոտ ուսման հանդեպ սեր ու ձգտում, ասենք, այդ առաջացնել այսօր կարծես մի տեսակ դժվարացել է։ Այո, ուսուցիչը աշակերտներին պետք է դրամադրի ոչ թե պատրաստի գիտելիքներ, այլ պետք է մենք ոգեշնչենք նրանց, որպեսզի սիրեն այդ առարկան եւ հետաքրքրվեն նրանցով։ Սակայն իմ առարկայի հանդեպ աշակերտները վատ չեն, սովորում են, բայց օրինակ քիմիա առարկայի համար մեզ խանգարում է լավ։ Այսինքն մանկավարժի դերը մեծ է այս հարցում։ Այո, իհարկե, մենք պետք է նրանց համար ուղեցույց լինենք, որպեսզի եւ մենք պետք է մեր աշակերտներին ճիշտ ուղեցույց տանք, որպեսզի նրանք կարողանան մասնագիտական հետագա ճիշտ ընտրություններ կայացնել։ Մենք պետք է նրանց մեջ բացահայտենք այն փոքրիկ, այն նրանց հոգու ընչարաճճի աչքերի խորքում թաքնված իրենց այն հնարավորությունները բացահայտենք եւ պարզապես հիմա մեր բոլոր ծնողները ցանկանում են, որ իրենց երեխաները ունենան բարձր կրթություն եւ բարձր գնահատական ստանան, այո։
Բայց նրանք կարող է այլ մասնագիտության մեջ նրանք փայլուն մասնագետներ լինել։ Այո, ճիշտ է, պետք է բացահայտել երեխուն եւ այդ հնարավորությունները տալ նաեւ երեխային, որպես գործիք նա կարողանա օգտագործել։ Եվ իհարկե, Տիկին Քրիստինե, ըստ ձեզ այսօր ինչ բարեփոխումների կարիք ունի դպրոցը ու ինչու՞ չէ նաեւ առհասարակ ամբողջ կրթության ոլորտը։ Դուք էլ այդ ամենի մի մասնիկն եք։ Մեր կրթության ոլորտը նրանով է ես չէի ցանկանա փնովել, սակայն մենք նրանով ենք զիջում զարգացած այլ երկրների կրթության այդ մակարդակից, որովհետև մեր մոտ այդ պատերազմյան տարիներ են։ Ես չէի փորձի փնովել մեր պետությունը, դեռ որ այսքան էլ այսպես բան, ասենք, չէ, մեր համակարգը։ Պարզապես մենք պետք է ուսումնասիրենք մեր հնարավորությունները, չէ որ մենք չունենք այդ նյութատեխնիկական բազան։ Հայգիտենք, որ կարելի է ապահովել լաբորատորիաներով, սարքավորումներ, սակայն մեր պետությունը չունի այդ հնարավորությունները, յուրաքանչյուր այ մեր դպրոցում 30 աշակերտ է սովորում, իսկ քաղաքի դպրոցում մի դասարանում է տվյալ այդ քանակությամբ աշակերտ սովորում։ Իհարկե դժվար է ամեն մի դպրոցում փոքրիկ դպրոցի համար այդպիսի կահավորակներ կատարել, սակայն գոնե վիրտուալ այնպիսի հետաքրքիր այո ծրագրեր, որոնցով մենք կարողանանք ճիշտ առաջնորդվել եւ նպատակին։ Լավ, ուրեմն դες մեկ այլ հարց կուղեմ, ինչպիսի լավ երևույթներ կառանձնացնեք այսօրվա մեր դպրոցից։ Հետո գանեն հարցնում եմ վատ երևույթների մասին, բայց սկսենք լավ երևույթներից։ Ես վատ երևույթներ երևի։ Չէ, լավ երևույթների մասին խոսում։ Բնականաբար լավ երևույթներ են կան, չէ՞, այսօրվա դպրոցում, այսօրվա երեխաների։ Լավ երևույթ կա, լավ երևույթ կառանձնացնեի այն, որ յուրաքանչյուր աշակերտ ունիկալ է, եւ նրանք կարող են նույնիսկ ամենածույլ եւ ամենավատ առաջադիմություն ունեցող աշակերտը կարող է մի այնպիսի մտահղացում տալ ուսուցչին, որ դա իրոք շատ նրանց նրա համար է օգտակար լինի։ Այո, մենք լավ է յուրաքանչյուր 12 ամյա կրթությունը ձեզ սա։ Ես որպես ցնող իմ կարծիքով իմ որդուն 12 ամյա կրթության չեմ ուղարկի։ Իսկ որպես ուսուցիչ ինչ կասեք։ Որպես ուսուցիչ, քանի որ ես հիմնական դպրոցում եմ դասավանդում եւ չգիտեմ ավագ դպրոցի առավելությունը, չէի ցանկանա վատ խոսել, բայց իմ կարծիքով մանավանդ տղաների համար։ Այո, դե հա, դժվար է։ Եվ վերջին հարցը, Տիկին Քրիստինե, ինչպիսին կուզենայիք տեսնել Արցախ աշխարհը եւ այստեղ ապրող հայ կանանց։ Ես կցանկանայի, որ յուրաքանչյուր կին, անկախ տարվա եւ տարվա եղանակից եւ ամսվա որևէ օրից, ինքը հասկանա, որ կինը բնության մի մասնիկն է, քանի որ իրոք ի վերուս ստեղծվել է վերարտադրելու իր նմանին վերարտադրելու ունիկալ հնարավորությամբ, նա պետք է մշտական գարուն ստեղծի։ Ինչ ես կարծում, Աշոտ, ճիշտ չեմ ասում։ Միանշանակ դուք ճիշտ եք։ Եթե ձմեռային սառնասրտության չհանդիպեք, մենք ձեզ համար մշտական գարուն կապահովենք։ Բայց տղամարդիկ էլ պետք է այդ պայմանները ստեղծեն, որ կանայք միշտ գարնան պես ծաղկուն լինեն, դա առաջին հերթին։ Եվ առհասարակ յուրաքանչյուր տղամարդ սիրում է, որ իր կողքին կանգնած կինը, խոսքը այսպես ոչ միայն կնոջ ընտանիքի որպես կին մասին, այլ մայրը, քույրը, աղջիկը, որ ամեն մեկը որպես մի գարուն լինի, բուրումնավետ, գեղեցիկ, բազմերանգ։ Այո, մենք պետք է ինքներս ստեղծենք այդ ուժերը, սիրում են տղամարդիկ, ուժեղ կանանց սիրում են։ Դե այդ հարցը ես կպատասխանեմ։ Եթե ուժեղ կինը կարողանա ժամանակին լռել, իհարկե, տղամարդը կսիրի միայն ուժեղ կնոջը։ Ուժեղ կինը հենց այն կինն է, որ կարողանում է ժամանակին լռել, դրա մասին խոսք չկա, բայց եւ կցանկանայինք ձեզ հետ իհարկե մեր այսօրվա զրույցը, չեմ ուզում ասել, որ սա հարցազրույց է, սա զրույց էր, եզրափակել ձեր ստեղծագործություններից մեկով, մենք նաեւ գիտենք, որ դուք այս ձիրքնել ունեք։ Շնորհակալություն հնարավորության համար։ Այո, իհարկե, մեկ-մեկ ստացվում է, որ կարողանում եմ իմ մտքերը հաղորդել թղթին։ Ես սա այս ստեղծագործությունը մայրիկի նվիրված այս փոքրիկ բանաստեղծությունը գրել եմ 10-րդ դասարանում։ Ես կցանկանայի այս բանաստեղծությունով շնորհավորել բոլոր մեր հայ կանանց մայրերին, երբեք ուշ չէ հասկանալ նրանց դերը, խոստովանել մեր սերը եւ երբեք ավելորդ մեկ անգամ եւս գրկել, համբուրել նրանց, այո, շնորհակալություն հայտնել, քանի դեռ նրանք կան մեր կողքին են եւ Աստված նրանք երկար մնան։ Հիմա 10 տարեկանում գրված ձեր թողը։ Չէ, 10-րդ դասարանը։ Դասարանը ներողություն։ Այո։ Թողության պահ է, գիտեմ, ուշացած։ Բայց գոնե հիմա թող որ մեղա գամ մեղքերից իմ շատ։
Տաճար եմ ուզում մտնել սրբավայր, որ ներում հայցեմ իմ հոգու համար։ Իմ արջև բացիր գիրկ եկեղեցիդ, թողության կուգա քո խենթուկ որդին։ Քավել եմ ուզում մեղքերը իմ հին, խոստովանում եմ մեկիկ առ մեկիկ։ Ներիր իմ ասված կոպիտ խոսքերին, ներիր ինձ չասված բարի խոսքերիս, ներիր ինձ այնքան, մինչև մեծանամ, մինչև մանկանամ ու անմեղանամ։ Շնորհակալություն։ Ձեզ շատ շնորհակալություն։ Ձեզ, մենք ձեզանից շատ լավ էներգիա ստացանք։ Շնորհակալություն ձեր այդ բարձր տրամադրության, ձեր ջերմության եւ սիրո համար։ Շնորհակալություն Տիկին Դանելյան, ուսուցիչ լինելը պատիվ է, պատասխանատվություն, կոչում, նվիրում։ Մաղթում ենք ձեզ որպեսզի միշտ սիրված ու գնահատված լինեք։ Այո, ուսուցիչները հակարելի է համարել մեր հայրենիքի սերնացաններ։ Ձեզ էլ ցանկանում եմ անխափան եթերներ, բարգավաճ հայրենիքում միշտ բարի լուրեր հայտնեք։ Շնորհակալություն հրավերի համար։ Շնորհակալ ենք։ Դենց էլ հեռուստադիտողներ, ողջույն Արցախ նախագիծը շարունակում է իր աշխատանքը ուղիղ եթերում, մնացեք մեզ հետ։